Սուրբ Աստվածածնի մաղթանքների հետ ընդունիր գթած, և աղերսագին խնդրանքներն ահա անմահ լուսակեր փրեշտակների, որոնք ինձ համար մաքուր բերանով գոչում են անլուռ հանապազորյա բարեխոսությամբ։ Բարերարիցդ միշտ բարեգործված, բարի են նրանք, չարին անընտել, և ամենակալ քո հրամանով հաստված զորքեր են հզոր, բարձրյալի տակնարկին հլու, սուրբ ու անարատ, մաքուր ու օրհնյալ, վայելուչ, հաղթող ու անպարտելի և արագաշարժ մտատեսության ընթացքի նման։ Բարեխոսներ են սրանք, հոգածու և խնամակալ, աշխարհի այգում արմատավորված, պաճուճված միայն սին սաղարթներով, պտուղներից զուրկ այն թզենու, որ ճշգրիտ պատկերն էր թշվառ մարդկության, անբերրի ամբողջ 3 ձիգ տարի համակ ժամանակն հավիտենության, անցյալն ապառնու և ներկայիս հետ։ Նրանք մեր շուրջը դեգերում են միշտ, կարեկցելով մեր տառապանքներին, հոգալով, որ մենք լինենք բախտավոր և կենդանությամբ հավիտենական աղոթում են մեր փրկության համար այս խոսքն ասելով. «Քո ձեռքի գործը, Տեր, մի անտեսիր»։ Մեզ համար է այս աղաչանքն իրոք, որ տնօրինմամբ բարերար Աստծուդ անում են նրանք, քանզի վեհերն այդ հաստված են խոսքով, իսկ մենք ձեռքով ենք արարչագործված։ Ահեղ հատուցման մեծ դատաստանին նրանք գալու են որպես վկաներ ու դատախազներ ճշմարտապատում, երկրավորներիս հանցավորության և ահավորի տատյանի առաջ անաչառորեն մեզ համար պիտի լինեն հաշվետու, թեև այնտեղ էլ մեզ կարեկցելով պիտի արձակեն մշտանվեր երգն իրենց ողբածային. ողորմիր, նրանց դու ստեղծեցիր, ուստի մի կորցրու։ Վեհ անմահների գոհաբանական խնդրանքների հետ հոտոտիր և մեր հեծեծանքները, Աստված բոլորի, որ քո գթությամբ գերազանցում ես երկնավորներին, երկրայիններիս, բարերարելով թե մեզ, թե նրանց։ Եվ արդ, անախտներն այդ հրաշատես, հրակերպարան, մաքուրներն անխառն, անմեղ, բոցանյութ, հոգեղեններն այդ հզոր ու անպարտ, շնորհիվ իրենց բարեզարդության ընտիր ձիրքերի առավելության ամենաճեցուն, այլև գիտության, գերափայլ ու ճոխ, ջառուցողներն այդ տիրասիրության անցուրդ ջերմության ինքնաբուն տապով իրենց պես նաև արծարծում են մեր սառած սրտերի շիճումն անբորբոք, որպեսզի նրանք այրվեն անաղոտ այս խորանի մեջ, մեծախորհուրդ սուրբ սեղանի վրա, առանց նիրհելու ու դանդաղելու սպասելով միշտ ամենաստեղծիդ կեցուցիչ կամքի հրամաններին երանապարգև, անբաժանորեն միացած Աստծուն քերովբեական առաքինությամբ։ Պետություններ են նրանք վերնային, զինվորություններ ահավոր, անբիծ և արտազնյա պաշտոնյաներ են երկնավոր Աստծուդ, ճաճանչի ցոլքեր, լուսեղեն անպիտ։ Նրանց շնորհիվ, ահա, հողեղեն մեղավորիս էլ ողորմիր, Հիսուս, աղաչանքներով իմ հրեշտակի վերադարձնելով դեպի քո բարի լուսավոր ճամփան, որպեսզի հոգուս ավանդը, որի պաշտպանությունը նրա տեսչության դու վստահեցիր, որն ընդունեց նա քեզանից այստեղ, դեռ այս աշխարհում, ինձանով բերկրած սրտի խնդությամբ, քեզանից օրհնված անմեղադրելի, հրճվալի դեմքով ու կենսազվարթ ընծայաբերի, գովյալ ողորմած քեզ, անհաս փառքի արքայիդ վսեմ, հավերժ կենդանի հրեշտակներիդ ամենաուրախ խրախճանքներում։ Եվ քեզ, անքնի, անհաս հորդ հետ և անճար հոգուդ, վայելում է փառք,
երկրպագություն հավիտյանից, ամեն։ Աստված բարերար բազմապարգև անմահ թագավոր, կյանքի ապավեն, լույսի կերպարանք, լայն հանգստարան, որ մեղավորիս համար մարմնացար ու կատարեցիր անպատում գործեր, հրաշքներ բազում, մինչև հասցրիր կատարելության մարդեղությունդ, քո ամենալի աստվածության։ Այժմ հանուն սուրբ առաքյալների, ձեռնադրված քո երկնաստեղծ ձեռքով, Սուրբ Հոգով տոցված, որոնց արժանի գովեստն ու եսարի, ըստ կարողության, մի այլ գրվածքում հանուն փառքի քո, Տեր ամենայնի, ողորմիր և ինձ, հիշելով սերն այն, որին դու նրանց արժանացրիր։ Նրանց միջոցով բաց և ինձ համար ելքի ճանապարհ դեպի եղձալի լույսն երանության։ Նրանց հովվության բարի ձայնը թող հասնի ինձ որպես կենարար ողջույն։ Թող որ ես նույնպես անեղծ փրկության տոնելի հույսի բաժին ունենամ նրանց հետ, որոնք առաջնորդներ են կյանքի, այս պատվի նախաշնորհներ, փառավոր խմբեր, գետեր բանական, ավետավորներ բարձրաբար բար ու իշխաններ վսեմ, բջնված թագերով պերճ ու լուսափայլ, պայծառ, շնորհի զորության զարդովան կողոպտելի, նվիրագործված տիրական լույսի զվարթացուցիչ յուղով սրբազան։ Աղաչում եմ և բարձրյալ Աստծուդ մեծ պատվիրանի աշակերտների, նահատակությամբ ընտիր ճանաչված վկաների հետ, որ վշտաչարչար մահացու մարմնով և անդամներով բազմատառապանք ու ամենակիր, երկրավորական ու հողազանգված իրենց բնությամբ բոլոր նյութեղեն գոյությունների, տարերքների դեմ կռիվ մղելով, պսակազարդված փառավորվեցին ու կենդանացան ընդմիշտ հոգեպես և արյաբար կրելով մահվան ամեն փորձություն, մարտիրոսվեցին սուրբ ճշմարտության ու ելան երկրից, ըստ մարգարեի, այստեղից արդեն աներկբա հույսով, տեսնելով անտես ծածկված հոգեղեն բարիքներն ամեն։ Որպես աշակերտ առաքյալների ու չարչարակից, իրենց գործերով կատարելապես նրանց հավասար, պարում են հիմա խրախճանքներում հավիտենական երանության մեջ։ Հարգելով նրանց մաղթանքներն հաճո ու ընդունելի և արյունընծա, վաստականվեր ու քրտնակնդրուկ աղերսներն առքես, ընդունիր դարձյալ և ինձ նրանց հետ հիմնավորաբար շաղկապելով քեզ անեղծ փրկությամբ։ Նրանց հետ, որոնք արյունով ներքված, անցան սրի ու կրակի միջով, կան և ճգնավոր հայրեր սրբակյաց, քեզ հետևողներ, որդի Աստծո, որ անպարտելի իրենց քաջությամբ և զգաստությամբ անգայթ, անպատիր, միշտ արյաբար կռվեցին ընդդեմ դժնի ու գոռոզ մարմնի բռնության և հալածեցին անմարմին փորձչին։ Արհամարհելով չարչարանքների ծանրությունը ողջ, երկրային կյանքի ասպարեզներում մաքարելով միշտ, աշխարհիս ծովից անծիր ալեցուկ, թանձրակազմ մարմնի ծանր տապանակով, թրջելով թեթև թևերով հոգու հասանեղձալի կյանքի հանգրվան։ Իբրև սիրողներ վերին վիճակի, անցյալի մասին առանց խորհելու, հաղթության թագը համարձակորեն գլխներին դրին, բջնված իսկապես պայծառ ճոխությամբ։ Արդ, արժանավոր աղերսանքներով ու նվիրական խնդրանքով նրանց հետ մեկտեղ ընդունիր նաև ինձ, պատժապարտիս։ Ահա և խառնած խոսքս անմաքուր վերոհիշյալ այն երջանիկների փառատրական աղերսարկության,
որոնք ինձ համար աղաղակում են քեզի հաճություն, պաղատում եմ քեզ նրանց հետ և ես, ինչպես քաղցրության խառնած դառնություն կամ փուշ ու տատասկ ողորկության հետ, վայելչության հետ այլանդակություն, կամ տիղմ մարգարտի, հող զտված ոսկու, անարգ քար ազնիվ ձույլ արծաթի հետ, ճշմարտության հետ, կեղծապատրություն կամ ատամնառու ավազահատիկ, հացի փափուկ ու թարմ զանգվածի հետ։ Արդ, լսիր, հզոր, ամենահնար, նրանցն ինձ համար, իմը նրանց հետ, ի գովեստ նրանց, ի փրկություն իմ և ի փառս քո, ով ամենագութ, բարերար, օրհնյալ, անճար, անպատում, անեղծ, անստեղծ։ Քոնն են ձիրերն ու շնորհներն համայն, դու ես սկիզբն ու սկզբնապատճառն ամեն բարիքի, չէ որ դու ոչ թե դատապարտիչ ես, այլ ազատարար, ոչ թե կորուսիչ, այլ միայն գտնող, կենսաշնորհ ես, ոչ թե մահարար, ոչ թե տարագրիչ, այլ համախմբող, ոչ թե մատնիչ ես, այլ կենդանարար, փրկարար ես դու, ոչ թե ընկղմիչ, ոչ թե կործանիչ, այլ բարձրացնող, ոչ թե անիծիչ, այլ օրհնող միայն, շնորհաձիր ես, ոչ թե վրիժառու, սփոփիչ, ոչ թե թշվառացնող, ոչ թե եղծանում, այլ գրում ես դու, ոչ թե սասանում, այլ հաստատում ես, մխիթարում ես, ոչ թե ընդոտնում, որոնում ես միշտ կյանքի հնարներ, ոչ թե հորինում միջոցներ մահվան, հակամիտված ես ոչ թե սատակման, այլ փրկագործման ողորմածորեն, ոչ օգնությունդ ես մոռանում բնավ, ոչ լքում բարին, ոչ զլանում ես գթությունը քո, ոչ թե տալիս ես կորստյան վճիռ, այլ ազատության կտակ ու պատգամ, ոչ անարգվում ես առատությունից, ոչ շնորհներիդ համար բամբասվում, ոչ պարգևներիդ համար հայհոյվում, ոչ նախատվում ես ձրի բաշխելուց, ոչ պարսավվում ես ներելուդ համար, ոչ քո բարության համար բանսարկվում, ոչ անպատվում ես քաղցրությանդ համար, ոչ էլ հեզությանդ համար կամահրվում։ Սրանց համար, Տեր, առաքվում են քեզ ոչ թե տրտունջներ, այլ անլռելի գոհաբանություն։ Անհետացրու մեղքերս, հզոր, լուծիր անեծքներն իմ օրհնաբանյալ, քավիր պարտքերիս բեռը ողորմած, ջնջիր հանցանքներն իմ, ով բարեգութ, մեկնիր ինձ միայն մատդ օգնության, իսկույն կդառնամ անբիծ, կատարյալ։ Ինչ կա քեզ համար սրանից բարձրյալ, ավելի դյուրին և մեղապարտիս համար կարևոր, ուստի քո ստեղծած պատկերիս կրկին կենդանագրիր, ով բարեխնամ, շնորհի շունչը քո մաքրագործող լուսանորոգ, պաշտպանելով իմ բազմամեղ ոգին։ Մի բեր, ողորմած, ինձ օր տարաժամ այնքան շուտափույթ, որ ես անվաստակ ձեռնունայնությամբ անցնեմ այս կյանքի թերավարտ ուղին։ Մի մատուցիր ինձ ծարավիս ժամին դառնալի բաժակ, մի փակիր գթած հաջողության դուռն հոգեշահ գործիս, և թող դարանից հանկարծ դեմ ելնող ավազակների ասպատակի պես մահվան գիշերն ինձ վրա չհասնի։ Թող խորշակաշունչ տոթից տապահար, արմատներս հանկարծ անպատրաստ պահին չչորանան, Տեր, ոչ էլ գաղտնապես եղցվեմ լուսնական արհավիրքներից,
թող մեղքի սառույց չպահվի իմ մեջ, ջրակուր չանեն ինձ անհետ կյանքի հեղեղներն այս հորդ, թող հանգիստն անգետ մահ չպատճառի, նինջը կործանում կամ քունը կորուստ, թող վախճանն անդեպ չարշավի վրաս, ոչ էլ շունչս հանկարծ արգելակվելով անդարձ խափանվի, դու ես Տեր միայն գթած, բարերար, երկայնամիտ ու ամենակարող, ամեն անհասի հասնելու համար անճար զորավոր, քավության, փրկման, կենագործելու, լուսավորելու, վերհաստատելու, գիշատիչների ու վիշապների ժանտ ժանիքներից կյանքի կորզելու, խոր անդունդներից առաջնորդելու բերկրալի լույսին, այլև մեղքերի հորձանուտներում խեղդվելուց փրկած, արդարների հետ երջանիկ փառքով բազմեցնելու։ Ամեն մի հոգի շնորհիդ կարոտ, ակնկալությամբ, հույսով պատարուն սպասում է քեզ, լինի երկնավոր թե երկրաբնակ, մեղքերով ընկած, թե արդարությամբ հաստատված կրկին, թե տեր, թե ծառա, թե դժխոտիկին և թե աղախին, զիկենթանության շունչը բոլորի քո ձեռքում է լոկ, և քեզ, հորդ հետ և քո սուրբ հոգուն փառք հավիտենից հավիտյանս, ամեն։ Բարձրյալ անքնին, զորություն ահեղ, արարածոց Տեր, երկնի թագավոր, հրեշտակների ստեղծող, հաստիչ հրեղենների, մտքի գոյարան, հոգու բարի պետ, ապավինման աջ, անվրդով հանգիստ, լույսի տեսարան, բերկրառիթ ճաճանչ, երանության ռահ, կյանքի շարժառիթ, բանականության սկզբնապատճառ, անչար փրկություն և խաղաղության շունչ ու առաջնորդ, ամրության պարիսպ, պահպանիչ պատվար, բոցե ցանկապատ անբավօրհնության և անոխության չափանիշ, սահման, ողբերգության այս մատյանում գրված խոստովանական աղերսանքներով, ի բարին հիշիր մարդկային ազգից և նրանց, որոնք թշնամի են մեզ, տուր լիակատար քավություն, գթած ու ողորմություն, և իմ պատճառով իմ հանդեպ տածած մեծ սիրուդ համար մի բարկացիր Տեր դու նրանց վրա, իբրև սրբերին բամբասողների, այլ իբրև չարին նախատողների և արդարացի կշտամբողների, ներիր դու նրանց հանցանքներն իրենց։ Եթե նրանց հետ քեզ ներկայանանք, ով արդարադատ, ոմանք մեր հանդեպ կարող են դուրս գալ պակաս հանցավոր և իրավացի, միգուցե նաև մեզ բամբասելով, մինչդեռ քո հանդեպ իմ բազմօրինակ ուխտազանցությունն ամենապարգև, անթիվ է, անբավ ու անկշռելի։ Արդ, Տեր, նայելով անարգիս, հիշիր մեծությունը քո, և երբ քեզանից բարիքներ խնդրեմ ինձ ատողներին, նրանց համար էլ, որ քոնն են նույնպես, ըստ մեծությանդ, անճառելիներ հրաշագործիր։ Ինձ խայթողներին մի բնաջնջիր, այլ ուղղիր միայն, հանելով խոտան բարքը երկրային, արմատավորիր առաքինություն իմ ու նրանց մեջ։ Մանավանդ չէ, որ դու լույս ես ու հույս, իսկ ես խավար եմ ու հիմարամիտ։ Դու փառաբանված բարի իսկություն, ես ամեն ինչով չար ու ապիկար։ Դու տնօրենն ես երկնի ու երկրի, ես իշխանություն իսկ չունեմ շնչիս ու հոգուս վրա։ Դու բարձրյալ, առանց հոգս ու վշտերի, ես տագնապահար ու տաժանավոր։ Դու վեր երկրային բոլոր կրքերից, ես անարգ կավ եմ ու գարշելի հող։ Դու հարամնա, ըստ մարգարեի, անհասանելի բարձունքիդ վրա, իսկ ես ըստ նրա կորստական եմ հավիտենապես։ Քո մեջ նենգություն ու խավար չկա, իսկ ես
որ ավանդն իմ չպահեցի, և այս եմ և այն։ Դուրս բեր ինձ բանտից, արձակիր բոլոր կապանքներն իմ այս շղթաները պրկող կտրատիր, փրկիր խեղդվելուց, վերջ տուր տագնապիս, քանդիր կապկպող երկաթներն այս ողջ, հան պաշարումից, տարակույսներիս վարմից, ազատիր, սփոփանք տուր իմ տխրություններին, տանջանքիս անդորր, վիշտս փարատիր, տվայտանքներիս խաղաղություն բեր, լացիս ամոքում, հեծեծանքներիս ապաքինություն, ողբուկականիս դադար ու հանգիստ։ Տեր ողորմության և պարգևատու ամեն քաղցրության, հզորիտ արյան գնով փրկվածիս անտեսանելով իզուր մի կորցրու, կանգնեցրու ինձ, որ բազմավտանգ այս հիվանդությամբ ճարակված, մահվան ափին եմ հասել։ Ահա բարդվեցին ու կուտակվեցին կյանքիս տարիներն ընդունայն ու փուչ, քանզի այն օրից, երբ մորս Արգանդյան դաստանից ես լույս աշխարհ եկա, ընձյուղված որպես մեղքի դժնիկ փուշ, եղա անպիտան։ Բայց դու մի լինիր ինձ խոցող խայթոց, ինչպես երբեմն Հուդայի տոհմին և կամ Եփրեմի սերնդին եղար։ Երբ որ բարեսերմ ցորենի տեղ, միշտ հոգուս մեջ տնկած աճեցրի խայթող ընդարմացուցիչ ինքնաթույն խոտեր, ինչպես չկոչեմ անձն իմ գարշելի ու անիծաբեր անտաստան, խեղդված մեղքի փշերով։ Երբ արդարություն չսերմանեցի, Հովսեի խոսքի համաձայն, ինչպես կարող եմ հնձել պտուղը կյանքի։ Թուլացավ ընկավ կուսական ստինքն անձիս մաքրության, ըստ մարգարեի, որ Իսրայելի մասին է ասել, բայց դու կարող ես վերականգնել, Տեր։ Վարված Հուդայի մոլեկան վարքով, կամքիս մահիճ արձակ, ցոփությամբ բաց արի սեղեղ դևերի համար, բայց դու կարող ես նորից հավաքել, վերադարձնելով նույն զգաստության։ Եթե մարմնական կցորդությունն այն մարգարեի հետ անարատ, անբիծ դարձրեց պոռնկին, հապա փրկություն, եթե հոգեպես դու ինձ միանաս, պիտի կրկնակի ինձ մաքրագործես։ Եթե անկենդան արեգակն այս, որ հենց դու ես որպես մի մատակարար ստեղծել երկրին, ճահճացեխերը ցամաքեցնում ու հասցնում է պտուղները խակ, հապա դու ինքդ, որ արարիչն ես ամեն գոյության ու հոգին Աստծո, որքան ավելի կարող ես զազիր տիղ մտչարիքի ու պիղծ մեղքերի մթերված թարախն իսկույն սպառել։ Ահա թե ինչու խոսքիս ընթացքում փութացի քեզնից ինձ ատողներին նախ բարիք հայցել, որպեսզի մերժված վնասակարիս ու մահապարտիս հանկարծ հզորիտ ամենախնամ աչքից չձգես օրհնյալ գթություն։ Կենդանություն տուր ամենամեղիս մարմնին ու հոգուն, որ կարողանամ մտքով լինել միշտ քո էության հետ։ Բարեգործներին բարիք խնդրելուն, բնության կարգով հակամիտված է ամեն գոյություն, և ամեն հասակ այդ պատվերը քո ի վիճակի է անշուշտ կատարել, բայց նույն սիրով ու ջերմեռանդությամբ իրագործել և երկրորդն այն արդեն նշանակում է նմանվել Աստծուդ։ Այդ պատճառով էլ գերադասեցի թշնամիներիս բարիք աղերսել, քան երախտավոր բարեկամներիս։ Մեկի փոխարեն կրկնակի հիշիր նրանց, բարերար, որ ընդունեցին անարժանիս քո վսեմ անունով։ Շնորհիր նրանց, Տեր ամենառատ ու անոխակալ, վարձքը արդարի ու մարգարեի։ Թեպետև ինքս լիովին զուրկ եմ արժանիքներից, սակայն նրանք, ըստ իրենց հավատի և հուսապատար ակնկալության, մեղավոր գերուս նայում են բարի ուղղամիտ կամքով,
Կարծելով հոգուս պահարանում ես ծածկույթի ներքո ունեմ լիառատ սուրբ մասունքներից քո կենսապարգև։ Արդ, պատժապարտիս, որն անկարող է թաքնվել մեծիդ տեսողությունից և խուսափել քո կշեռքից ուղիղ ու անխաբելի, մոտենալով քո անսահմանորեն քաղցր գթությամբ, մաքրիր, որպեսզի տիեզերական մեծ դատաստանին ներկայանալիս չխայտառակվեմ։ Ինչպես հաճում են սիրելիներդ քո անվան համար ինձ, անարժանիս, վայելուչ շուքով պատվել, նայելով մաքուր զգեստիս բարեձևության և երանելի հաշվել եղկելուս, անգիտակ գաղտնի իմ արատներին, դու էլ ձեռնահաս, ամենապարգև, օրհնյալ, մարդասեր և ամենողորմ, թշվառականիս հեծության համար, հաշտվիր նրանց հետ և ըստ հավատի, վերջին հատուցման օրն այն ահավոր ու ամենափորձ ընծայիր նրանց, տուր որպես պարգև մեծությունը տանեղծ ու պսակը քո հավերժ անթառամ։ Ստրուկիս համար ու սովատանջիս երաշխիքն ես դու փառքի, փրկության, անսպառելի, անհատ գանձերի, և շնորհներդ այդ շրջանակելով երկնքին իշահ, խոսքիդ զորությամբ ճոխանում ենք մենք։ Տեղ սահմանիր, Տեր, ինձ համար խաղաղ ջրերի ափին, ամրապնդիր ինձ անխախտ, անվրդով մի վստահությամբ, հաստատիր, օրհնյալ, իմ մեջ անկասկած, աներկբայելի հույսի ամրություն, պաշտպանիր աջովդ ամենախնամ, սասանվածիս տուր անխռով անդորր, տարակուսյալիս լույսի ապավեն, բազմաչարչարիս մեծ երջանկություն, հուսահատվածիս օգնություն կյանքի, լքվածիս անեղծ օժանդակություն ու նահանջածիս վերընթացություն անսայթաքելի։ Քանի որ դու ես Տերն ամենայնի և ամենայն ինչ քեզնից է միայն, քո ձեռքն է բաշխում այն բոլորն, ինչ որ հավաստի պետք է ամեն մի կյանքի, և քեզ վայել է փառք հավիտենից հավիտյանս, ամեն։